Ես Հերոս ավագի մայրիկն եմ, 4 տարի սպասել եմ այսօրվան, այս ուրախ օրվան, ճիշտ է, ինքը չի ծնվել, տղա չի, բայց շնորհակալ եմ մեր երկնային Աստծուց, որ պարգևել է զույգ աղջիկներ, ես իմ կարոտը, անվերջանալի կարոտը գտնելու եմ իմ բալիկներից, իմ Լուսեից ու Լիզայից, շնորհակալ եմ բոլորից, շնորհակալ եմ այս ամեն ինչը կատարողից, բոլոր Շենգավիթ անձնակազմից, Ավանե Սվնայիցս, Սոնա Վարդանյանից, որ իրանք էս մի ամիսը ինձ հետ ամեն բան արել են իմ բալիկներին առողջ ինձ վերադարձնելու համար, բալիկները ծնվել են հուլիսի 2-ին, ու արդեն մեկ ամիսը ավել դաժե ստեղ են գտնվում, ու իրանց ամեն ձևով Սոնա Վարդանյանի գլխավորության նայել են, այսօր առողջ բալիկներ են տալիս ինձ, շնորհակալ եմ բոլոր անձնակազմից, հանձինս Ավանե Սմնայիցս, որ ինքն այս ամեն ինչը արել այս ամիսների ընթացքում մեր հետ, ինձ հոգեբանորեն էլ ա տրամադրել, ամեն ձևի ինձ աջակցել ա, որպեսզի ես չնեղվեմ, դաժե չլացեմ, ուզմունքը շատ ա եղել այս ամիսների ընթացքում, և այսօր շատ ուրախ եմ իմ բալիկների համար, իմ զույգ բալիկների համար, որ տալիս են այն ուրախությունը, այն կարոտը, որ ես 4 տարուց ավել արդեն ունեմ ավագիս, իրանցից եմ առնելու, ճիշտ է, իրատեղը չեն տալու, բայց առնելու եմ այն կարոտը, ինձ թվում է, որ պետք է առնեմ այդ կարոտը, իրանք տարբեր են երկուսն էլ, բայց Լուսես նմանություն ունի իր աղբորը, նմանությունը իր մազերի սևությամբ ունի էլի, ինչ-որ գծեր ես իր մեջ գտնում եմ, դեռ գտնում եմ, կարող է եմ մեծանա ավելի շատ նմանվի, հիմա չգիտեմ, հիմա թեթև գտնում եմ իր մեջ, իրանց Հերոս աղբոր պատիվը լավ պահեն, առողջ լինեն, շատ կուզենամ, որ ոչ մի բան չլինի, իրանք առողջ ապրեն, ու ապրեն խաղաղ երկնքի տակ, ամենակարևորը խաղաղ երկնքի տակ, թող հայ ազգս չտեսնի այս վիշնու ցավը, որ մենք ենք տեսել, այդ կցանկանամ, ամենակարևորը խաղաղություն, 24 տարի առաջ էի մայրացել, ավագիս ունեցել, հիմա նոր այս բջուրներին, Լուսեին ու Լիզային եմ ունեցել, ու քիչ դժվարա խորդ, բայց գիտեմ, որ փառք Աստծո, Աստված ինձ ուշ կտա, մեծ ուշ, որ ես կարողանամ պահեմ իրենց Աստծո կամքով, ամեն բան Աստծուն եմ տվել, իրանց էլ, ինձ էլ, որ այդ ուժը, այդ ամեն ինչ կարողությունը ինձ տա Տերս, որ իրանց պահեմ, մեծացնեմ, սա միշտ կրծքիս վրա է, միշտ ինձ հետ է, քան ես ապրում եմ, քան ես կամ, ավագս կա, ինքը կենթանի է, մինչև իմ վերջի շունչը, ինքը իմ հետ է, ես դա ամեն օր եմ զգում, ինքը իմ ուրախությունը, տխրությունը, ամեն պահը զգում է, իմ կողքն է, ես դա նույնիսկ զգում եմ, որ ինձ ուժ է տալիս, ոնց որ կենթանի վախտը ասում էր, մամ ջան, մի նեղվի, նորից նույն բաները ես հասկանում եմ, որ պետքա չնեղվեմ, պրոստը մայր լիներով դժվարը, դժվարը միակ որդուն կործունել, Լիզան ծնվել է կիլո 300, Լուսեն կիլո 450, բայց հիմա արդեն Լիզան կիլո 930, Լուսես 2 կիլո 100 գրամ արդեն, հա, բայց ամեն դեպքում Լիզան ավելի ճարպիկ է, քան Լուսես, Լուսես խելոք է, ավելի համեստ է, իրան պահում էլի, քան Լիզան, արդեն դուրս են գրվում, մեկ ամիսա, որ ավել հիվանդանոցում ենք, սենց ասեմ, որ մեր լույսերին տանում եմ մեր տուն, որպեսզի տունս լուսավորվի, որ այս 4 տարիների ընթացքում ուրախություն չենք ունեցել, հիմա ուրախանանք Լուսեյով ու Լիզայով, ու թող լույս բերեն իմ տան մեջ, Thank you.
Լյան եք ու։ Եկեք այստեղ։ Այսօր դուրս եկա մեր սիրելի Աննային իր բալիկներով, աստված ձեզ երկար կյանք տա, շատ դժվար պահերով եք անցել, ես իրեմ երկու անձան, մենք կարողացանք դա հաղթահարել, մենք կարողացանք սեր ձեզ իրենք չեն փոխարինի են ինչ-որ դու գործրել ես, բայց դա աստված քեզ այդքան ուշ տան, որ են ինչ-որ գործրել ես հետնապարտում, բարի դերադարձ։ Սենումա բժիշկներն եք շատ լինեն, հայրը մեր ճշտուին շատ շնորհակալություն բոլորին, հանձինս Ավանեսյանային, շնորհակալ եմ, շնորհակալ եմ եք ուրախությունը պարտվելու համար։ Ես ասում եմ, որ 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 ես